Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակո ընկերությունը իր մոթուլ ապրանքանիշով։ Я знаю эту форму. Я знаю этот цвет. Эти ощущения. Наши страсть и опыт создают инновации. Моторное масло «Матюль». Հոգնել ես մեքենայի համար բանիմաց վարպետների անվերջ փնտրտուքից, ավտոսանը այնտեղն է, որտեղ կա և բազմապրոֆիլ տեղ սպասարկում, և անհրաժեշտ պահեստամասեր, իսկ փորձառու վարպետները խնդրին կտան արագ, մատչելի և որակյալ լուծում։ Շարժիչի, ընդացամասերի, էլեկտրական սարքավորումների վերանորոգում, դիագնոստիկա, շարժիչի և փոխանցումատուփի յուղի փոխում, անվաբացվածքի կարգավորում, արգելակման սկավառակների հղկում, ավտոսան, քո վստահելի վարպետը։ Ողջույն բոլորին, սա Drive News-ն է, ձեզ հետ Տոշն է, սա Garage Mall-ն է։ Հիմա ձեզանից շատերը կհարցնեն, թե ինչ գործ ունենք մենք Garage Mall-ում, ասեմ։ Նախ եւ առաջ մտնում ենք մոթուլ, որովհետեւ բավականին հետաքրքիր բաներ են բերել մեքենայի խնամքի համար։ Իսկ երկրորդը, նրանց սպասարկման կետում կայանված է մի հետաքրքիր ավտոմեքենա, մի մեծ մեքենա, որը այսօր ձեզ հետ միասին փորձարկելու ենք։ Ուզում եք, եկեք։ Այսքան։ Խնդրեմ, մոթուլ 063 տաղավար, եկեք, ուրեմն նայք, շատ հետաքրքիր խնամքի պարարգաներ կան և սրահի ներսի և մեքենայի արտաքինի համար, ուրեմն կա անիվների մեջ հատուկ սենց փչելու նյութ, որ անիվները օրինակ ծակվում են, բայց անիվը չի իջնում, որովհետև այդ հեղուկը գալիս է, այդ անցքը փակում է, կա պոլիշ, այստեղ անվահեծերի խնամքի հետ կապված, անվահեծերի մաքրման, այս շատ կարևոր բան է, եթե կլիմատ կոնտրոլի այս օթարիչների մեջ փչում ես, որ այդ փոշի, մոշի, կեղտ բակտերիաներ հավաքված ամբողջը դիզինֆեկցիա անում, մի խոսքով, հիմա շատ չմանրանանք, ամեն ինչը հատ-հատ սենց չպատմենք, շատ հետաքրքիր բաներ կան ու պետքական, ու ամենակարևորը շատ հարմար ու մատչելի գներով, այնպես որ ինքներդ կարող եք գալ և տեսականում ծանոթանալ, իսկ մենք գնանք մեր մեծ ավտոյի մոտ։ Ես էլ մեր մեծ ավտոն, BMW X7 2021 թվականի արտադրության։ Աշխարի ամենաշատ քննարկված, շատ դեպքերում ամենաշատ քննադատված ու ամենասիրված մեքենաներից մեկը։ Ինչի քննադատված, որովհետև դե արտաքին տեսքը ինքներդ գիտեք, շատ խառնա, այն որ մարդ չի հասկանում, այս մեքենան սիրուն է, սիրուն չի, ես այսքան ժամանակ սենց, որ նայում եմ այս մեքենայի շուրջը պտտվում եմ, դեռ գեղեցիկ իր ռակուրսը չեմ գտել, հա, դիմացի հատվածը, քանի որ այն պակետ է, ընդհանուր այն պակետ է, ոչինչ, գեղեցիկ է, այն պակետով սիրուն է, բայց տեսել եք, սրա ոչ այն պակետ, այսինքն ստանդարտ տարբերակները, եթե չեք տեսել, չնայեք, հանկարծ Google-ով չխփեք, ահա որա, սա խոսում են այս մեծ քթանցքներից, ոնց որ սենց վատ օպերացիա արած քթանցք լինի, բայց դա այս մեքենան շատ մեծ է, իրան պետք էր մեծ, բայց երբ որ դրանց հետ միասին անում են սենց բարակ, նեղ, երկար լուսարձակներ, չգիտեմ այդ ինչքանով է ճիշտ, էլի, ստեղ որ այն պակետ է, ստեղ լիքը դետալներ կան բամպերի այս հատվածներում, բան ստեղ էլ որ ընդհանուր սև այդ բլեք պակետն է, այսպես ասած, որ բոլոր ամբողջ դետալները սև են, խրոմ ոչ մի դետալ չկա, դրա հաշվին էլ բավականին են, որ սենց կոկիկ, գեղեցիկ, սենց մի քիչ ագրեսիվոտ, BMW-ի ագրեսիվությունը երևում է, բայց երբ որ լինում է սովորական տարբերակ, այսինքն սովորական բամպերով, ինչ որ նիկելի ռադիատորային էս քողարկչով բանով, դե չէ, որ ընդհանրապես չի նայվում, էլի, ստեղ վստահ եմ, շատերդ գիտեք, հիմա ինչ ասեմ, էլ եմ ասում, այնքան քննարկված մեքենա է, որ համարյա բոլորը մանավանդ BMW-ի սիրահարները, այս մեքենայի մասին ամեն ինչ ինձանից լավ գիտեն, բայց ստեղ ունենք այս ռադիատորային քողարկչի փակող, էլեկտրոնային փակող այս ոնց է, շլյուզ հայերեն, ոնց է, շլյուզ, շլյուզը դուք իմանաս, շլյուզ, հա, տենց է, հայերեն էլ է շլյուզ, ահա, որը
պետք եղած ժամանակ բացվում է, որ ռադիատորները, այսինքն մեջի հեղուկները հովանան, բայց երբ պետք չի ինքը փակում է, որովհետև այս արանքները շատ մեծ է, ու պատկերացնում եք, չէ՞, ասենք արծիվ, բան կարա գայլ մտնի, մի խոսքով չվնասեն, ինչ որ, հա, եկեք, հա, չէ, մի եկեք, ստեղ մնացեք։ Ուրեմն այս լուսարձակները, շատ կարևոր օպցիա այս մեքենայի վրա, որ եթե ունես գումար, այսինքն եթե գնում ես X7, ուրեմն ունես գումար, ուրեմն պարտադիր պետք է վերցնես լազերային լուսարձակներ, որովհետև աշխարհի ամենալուրջ ու ամենաթույն լուսարձակներն են։ Նախ իրանց լուսավորության հեռավորությունը 600 մետր է, պատկերացնու՞մ եք, 600 մետր, ասենք աչքով երևի չես տեսնում այդ հեռավորությունը, բայց այս լուսարձակները այդքան լուսավորություն տալիս են, ու ինքը սարքած է նենց հատուկ սենց փականներ, ոնց որ վարակույրներ ունի լիքը հազարավոր, որ դիմացից եկող մեքենային կամ ասենք ինչ որ օբյեկտ կա, մարդա, բանա, որ չկուրացնի այդ լույսը, սենց ուժեղ, պատկերացնու՞մ եք 600 մետր լուսավորող լույսը ինչ ուժեղ է լինում, չկուրացնելու համար այդ վարակույրները ինքը շատ ճիշտ ժամանակին իր սենսորներով, սենց ցախ մեքենայի դեմերը սենսորներ ա, դե այնտեղ տեսախցիկն ա, ստեղ սենսորներ ան, մի խոսքով կարդում ա ինքը ցախ ճանապարհը, էլի, ու այդ վարակույրների ու սենսորների շնորհիվ ինքը տեսնում ա որտեղ ա այդ օբյեկտը, այդ հատվածը լազերի փակում ա, որ այդքան մասը չլուսավորի, սենց իր կողքերով լուսավորի, ու կապչունի քանի օբյեկտ, ասենք 5 մեքենա լինեն, երկուսը քո դիմացից գնացող, երեքը հակառակ կողմից գալացող, բոլորի այդ հատվածները փակումա, որ իրանց հանկարծ նեղություն չտա, մի խոսքով վերջնա, անպայման պետքա վերցնել լազերային լուսարձակներ։ 22 դյուիմանոց անվահեցերն են, ամենագեղեցիկ տարբերակն ինձ թվում է ամբողջ առաջարկող տարբերակներից, ճիշտ է, մի քիչ չոր է մեքենան համեմատած մնացած տարբերակների հետ, որովհետև համ 22-ս է, այսինքն բավականին մեծ է, համ ռամֆլատ է։ Օրինակ մի քիչ հեռվից նայեք, էլի, հլը գնա, ստեղից որ նայում ես, ոնց որ Mercedes GLS լինի, եթե չնայես լուսարձակին, որովհետև լուսարձակը արդեն զգացվում է, որ շատ բարակ է, բայց էլի GLS-ի նման սենց մի րոպե դու ուտեմ նա, նայեք, քանի որ պատուհանները մեծ են, տանիքը բարձր է, սա այս հատվածը բավականին ցածր է, գալիս ա ստե, սենց կապոտը սենց ուռած, ոնց որ մի հատ կենթանի կա է ջրային, բան կաշալոտ մեծ սենց գլխով, այ սենց քթով, ոնց որ կաշալոտ լինի, ու ինձ դուր չի գալի, ահա որ դուր չի գալի, ինձ ճիշտն ասած հետևն է դուր չի գալիս, հետևի բամպերը դուր չի գալիս, չնայած էլի այմ տարբերակն ա, որը համեմատած էլի ասում եմ ավելի գեղեցիկ է, քան սովորական տարբերակը, բայց համահունչ չի սազում այս մեքենային, հատ նայեք, սենց կողքերը սենց միջ վերևից միջև ներքև սենց ուղիղ սենց գալիս ա սահուն, բայց այս մասերը սենց մի քիչ սենց դուրս եկած, ինչ որ տհաճություն կա, չեմ կարող կոնկրետ բացատրեմ ինչ է, բայց տհաճություն կա, ու այս լուսարձակներն էլ ինձ հիշացնում է ինչ որ ճապոնական, օրինակ ասենք թե Lexus, թե ինչ որ տենց հոտ մի բան հիշացնում է, չեմ կարող կոնկրետ ասեմ որ մեքենային եմ նմանացնում, բայց հաստատ իմ համար BMW չի, Toyota, Toyota-ն ունի sense բան, հա, ասում են Toyota-ի, տես, ամեն մարդ ինչ որ մի բանի նմանացնում է, բայց BMW իմ համար BMW չի։ X7 գնում են նախ մեծության, երկրորդը իրավ մի քիչ դանդաղ է, էլի։ Երրորդ շարքի նստատեղերի համար։ Թե չէ, այս մեքենան ընդհանրապես իմաստ չունեցող մեքենա է, եթե չես օգտագործելու երրորդ շարքի նստատեղերը, որովհետև սրանից ավելի պրակտիկ, կոմպակտ, մանևրային, ավելի դինամիկ կան X6-ն ու X5-ը, լավ, X6-ը հենա դնենք մի կողմ, ասենք դիզայնը մի քիչ ուրիշ է, ինքը ուրիշ տիպի crossover է, բայց X5 այս մեքենան այսրա համար է, ու ասեմ, որ այս դասում, այսինքն այս 7 տեղանոց crossover սեգմենտում կան շատ քիչ մեքենաներ լյուքսային, այտենց ընտրությունը եսիմ ինչ չի, էլի, ունես մի հատ X7, GLS, Lexus LX 570, ամերիկանների մեջ կարող է մի երկու հատ է լինի,
Cadillac, Chevrolet, բայց ամենայն դեպս ոչ Cadillac-ը, ոչ Chevrolet-ը չեն ունենալու այս կոմֆորտը, չեն ունենալու այս ճոխությունը, այսինքն իրանք լյուքս դասի չեն։ Կարող է իրանք համարվում են լյուքս դաս, բայց հաստատ այս մակարդակը չի, այս կատեգորիան չի։ Ուրեմն ունենք ընդամենը 3 տարբերակ, մեկը ճապոնական, որը BMW, Mercedes սիրահարները բնականաբար ճապոնական Lexus երբեք չեն առնի։ Ու ես մի քիչ կասկածում եմ, որ այդ հնարավորությունները, հարմարավետությունը, այդ հաճույքը, որ դու կստանաս գերմանական մեքենայի մեջ, ստանում ես ճապոնականի մեջ, կասկածում եմ։ Այնպես որ մնում է BMW, Mercedes, ու քանի որ դե սա աշխարհը, ինչպես ասենք Real, Barcelona, iPhone, Samsung, կանաչ կապոտ, BMW, Mercedes, այդ կանաչ կապոտը չգիտեմ ինչ դեր։ Ամեն ինչ ստեղ պատրաստած է բավականին բարձրորակ նյութերից, ինչքան որ հնարավոր է, հա, որովհետև այսօր բոլոր ավտոարտադրողներն էլ մաքսիմալ փորձում են ամեն ինչի մեջ խնայել, քծիբություն անել ու հա, ինչի մեջ հնարավոր է օգտագործել են բարձրակարգ նյութեր։ Ի դեպ, մեր մոտ 40 այն է, այսինքն 3 լիտրանոց 6 մխոցանի 2 տուրբիններով շարժիչն է, 340 ձյաուժ հզորությունը ու 480 նյուտոն մետր ավոլորող մոմենտը, ինձ թվում է այս մեքենայի համար բավականին թույլ է լինելու, որովհետև մեքենան շատ ծանր է, շատ մեծ է ու շատ ծանր, 26 տոննա։ Ау! Ես այսենց կարաս պարկած դես։ Ապա, այսենց նստես, այս արդեն ուրիշ բան, այս արդեն դարավ հայավարի։ Շատ, այ մենակ սրա համար կարելի է այս մեքենայից ունենալ, բայց պարտադիր վարորդով։ Ու այս մեքենայի մեջ այստեղ է պետք նստել, այսինքն։ Մնում է իջնեմ այստեղից։ Մի խոսքով մեծ ընտանիքի համար իդեալական մեքենա է։ Բայց մոտիկարի, ես պետք է մոտիկից տեսնեմ։ Ես պետք է մոտիկից տեսնեմ։ Ահ։ Ապա ոչ մեքենայի գույնն եմ սիրում, սպիտակ, ոչ էս ես իմ ինչա գույն կաշին առհասարակ, բայց էս մեքենային մի տեսակ սազում էր, շատ ճոխա նայվում էս մեքենայի վրա, տարօրինակ է, բայց փաստա, հնարավոր ամենա բարձր որակի պատրաստման նյութերն են օգտագործված, ինչը ունի BMW-ն ու ամենաբարձրակարգ ձևով էլեկտրական կառավարվող նստարաններ։ Ստեղ ինչն է շատ դուրս գալիս, որ այս փայտը, որ ակնոցներս հանեմ, ավելի լավ կասեմ ամեն ինչ, այս փայտը ցենց գեղեցիկ, սև գույնի, շատ սիրուն նախշազարդով փայտը, ոչ թե այն պալպալան փայլուն, այսենց որ լինում է, տեսեք այս հատվածը, այտենց փայլուն է, ամբողջ այս պանելը այսենց փայլուն է, չեմ կարող ասեմ դա օպցիա է, թե բազայինա, բայց շատ վատմանա, որովհետև սրա վրա աշխարհի մատնահետքերն են մնում, մի հատ թեթև փոշու հատիկ նստում է, միանգամից աչքդ տեսնում է, խազեր, մազեր, մի խոսքով մի հատ խայտառակություն է, դրա համար սրա համար, այս փայտի համար գիտեմ, որ հավելյալ վճարել են, որ սենց փայտ ունենան, ունենք սերվանտ, ռոկոկոյի բաժինն է, իսկական Սվարովսկիա ու բավականին թանկ արժի, 800 ԱՄՆ դոլար, մարդկա մեքենայի առնում 800 դոլարով, ստեղ դե դարակներ, բաժակ, մաժակ, ստեղ հեռախոսի լիցքավորելու կայան, անլար։ Ունենք Harman Kardon աուդիո համակարգ, որը այն ամենաբարձրակարգներից է, բայց ամենաբարձրակարգը չի, ամենաբարձրակարգը Bowers & Wilkins-ն է, որը արժի այս մեքենայի համար 17,000 դոլար մոտավորապես, ու ինչքան էլ ուզում է լավը լինի, երբեք աուդիո համակարգը չարժի 17,000 դոլար։ Ցուցիչների վահանակն է, ես տենց էլ չկարողացա սիրեմ ես էլեկտրոնային ցուցիչների վահանակը, բայց դե երևի արդեն ժամանակները նենց են, որ ստիպված պետք է ուզած չուզած սիրենք, որովհետև արդեն բոլոր մեքենաներն են գնում դեպի այդ տեխնոլոգիա։ Ստեղ թարսա աշխատում տախոմետրը, տախոմետրի ցուցիչը, ինչից շատերը բողոքում են, դժգոհում են, որ անհարմար է, որ
սենց է աշխատում, ոչ թե սենց։ Ինձ թվում է դա այդքան անիմաստ չի, անիմաստ բողոք չի, ինչքան այն, որ տախոմետրը միշտ պետք է լինի մեխանիկական, այսինքն չպետք է լինի թվային։ Օրինակ իմ համար դա ավելի մեծ պրոբլեմա։ Այսինքն ոչ թե պրոբլեմա, այլ չեմ սիրում։ Անցնենք առաջ։ Ստեղ շատ ինֆորմատիվ պանել է ընդհանրապես։ 8000 վարած մեքենա, Նյուտոն մետր ձիաուժ ու G-sensor։ Ստեղ էլ էլի կանրադառնանք, բայց ընթացքում ստեղ էս cruise control, active cruise control, autopilot, բան։ Ուրեմն, ունենք sense display, որը մի ֆունկցիոն է ֆունկցիայից։ Ունենք display, LED sensor-նա, ավելի մեծ տարբերակը, որ ստեղի ավելի մեծ տարբերակը։ Ստեղ համ տուրբինների ճնշումն է ցույց տալիս, համ յուղի ջերմաստիճանն է ցույց տալիս, համ նյուտոն մետրը, համ ձիաուժը, համ այդ G-sensor-ը։ Մի խոսքով երևի պետական բան է։ Սա էլ արդեն պնևմոյի բարձրությունն է, հեսա այստեղ ունենք կոճակ ու կարող ենք իջացնել։ Հեսա իջնում, քիչ դանդաղ է իջնում, մի քիչ ուշ։ Հա, չէ, իջել է արդեն։ Այս դե ամենաանիմաստ ֆունկցիան է, որը հնարավոր է տեղադրել մեքենայի վրա։ Նաստրոյկի, այս նաստրոյկին պետք է որ հետաքրքրի։ Սպորտ, կոմֆորտ, հիմա մեր մոտ դրած է սպորտ, ռուլիվոյ ուպրավլենիա, այսինքն կառավարումը, սպորտ, շարժիչը, սպորտ, փոխանցումատուփը, սպորտ, այս ամեն ինչը կարող ես բնականաբար, ինչպես արդեն հասկացաք, դնել կոմֆորտ։ Ստեղ էկոներն է, կլիմատ կոնտրոլն է, այսինքն օդափոխության համակարգը ուժեղ, թույլ, ահա դնենք, որ թույլ լինի։ Պադագրև, նստարանների տակացումը, որ միացնում ես, ցույց է տալիս, որ էֆեկտը 80% ու տակությունը քիչ է ցույց տալիս։ Անջատում ես շատ ամն ասվիշենի ի абзор էկո։ Կամ միացված լինեն ընթացքի ժամանակ միայն է սպիտակ լույսերը, այսինքն են angel eye-ները կարելի ասել։ Էս էլ որ միացնում ես, լազերի այդ կապույտ գեղեցիկ լույսերն էլ ամիանում։ Այս օկնող համակարգերն են, որ թե երբ արգելակի, ինչ անի, ում տեսնի, ում չտեսնի, կարող ասենք չեք ուզում, որ հետիոտներին տեսնելիս ինքը արգելակի ու ուզում եք սենց դդդդդդ դդդդ դդդ մամարտ ես, ամեն մարդ մի ճաշակ ունի, կարակ անջատեք մի խոսքով։ Մի խոսքով լավ, եթե այսքան խորանանք մենակ էս մուլտիմեդիայի մեջ, այսօր դուրս չեն գա ստեղից, բայց ասեմ, որ շատ-շատ հետաքրքիր ֆունկցիաներ ունի, հա, այս դե լուսավորությունը, ասում են X7-ին ամենա լավն է ստացված։ Լավ, սրա վրա շատ չխորանանք, որովհետև իսկապես շատ հետաքրքիր ֆունկցիաներ ունի։ Իմ կարծիքով BMW-ի մուլտիմեդիան այսօր երևի թե ամենա լավն է, ամենա հագեցածն է, ամենա լավ արագ աշխատողն է։ Կարող է հիմա նոր ինչ որ նոր սերնդի մուլտիմեդիաներ հանած լինեն, ինչ որ մոդել մեքենաներ, ինչ որ ավտոարտադրողներ, որոնց մասին ես դեռ չգիտեմ, բայց այսօրվա դրությամբ իմ իմացածով ամենա ճիշտը, ամենա լավը, ամենա հարմարը, սիրունը ու ամեն ինչը BMW-ի մուլտիմեդիան է։ Այս գեղեցիկ դիսպլեյը փոքր, ինքը սենսոր չի, ուղղակի սենց շատ սիրուն դիսպլեյը, որը ինձ շատ է դուր գալիս ու այս կոճակներն էլ են սիրուն, բայց ընդհանուր այս կենտրոնական բարձակը, այսինքն տորպեդոն, կարելի է ասել X5-ը։ Առանձնապես շատ չի տարբերվում, եթե ընդհանրապես տարբերվում է, ես չգիտեմ, կարող է ինչ որ մանր դետալներով տարբերվում է, բայց ընդհանուր վիզուալ նույնն է։ Այսինքն շատ հետաքրքիր թույն բանալի է, չնայած էլի տեսել ենք այս բանալից, բայց դե մեկա ինքը միշտ հետաքրքիր է ու միշտ սիրուն է։ Էլ ինչ կարամ, ինչ էլ ասեմ, եկեք գնանք վարենք ու մնացած հարցերի պատասխանները արդեն ճանապարհներին ստանանք։ Եթե սիրահարեք օրինակ BMW X5-ի, X6-ի, այս մեքենան ձերը չի ու ձեր հետ ընդհանրապես կապ չունի։ Որովհետև այս մեքենան ոչ սպորտի, սպորտայնության հետ ինչ որ կապ ունի, ոչ դինամիկայի, հա, մի քիչ BMW-յային դինամիկա ունի, դե չէր կարող չունենալ, բայց դե ինքը շատ լավ է ամեն դեպքում, ծանր է, ծանրության կենտրոնը շատ բարձր է, 2.6 տոննա է մեքենան։ Բավականին է, որ այս ճոճը, այս նավը, այսինքն ունի էլի։ Այսինքն առանձնապես այնպես ինչ որ դինամիկ չես վարի այս մեքենան, ու այս մեքենան ընդհանրապես դրա համար նախատեսված էլ չի։ Այս մեքենան նախատեսված է զուտ ընտանիքի
համար, մեծ ընտանիքների կամ ինչ որ շատ քանակությամբ մարդ տեղափոխելու համար, որոնց բնականաբար ոչ արագությունա պետք, ոչ դինամիկա, ոչ մանևրայնություն, ոչինչ պետք չի։ Պետքա A կետից B կետ կոմֆորտ տեղափոխվել։ Դրա համար երբեք X7-ը ոչ M կհանի, ոչ M competition, ինչքան էլ որ ասել են չեն հանելու, մեկ-մեկ լինում է, չէ՞, որ ասում են, բայց հետո մի 2 տարի հետո մեկ էլ, օփ, սյուրպրիզ, չէ՞։ Հաստատ չեն հանի, որովհետև ոչ նպատակին կծառայի, ոչ ընդհանրապես իմաստ կունենա։ 3 լիտրանոց շարժիչն է, 340 ձիաուժը, բայց բավականին հետաքրքիր տանում է այս մեքենան, այս 2.6 տոննան, ասեմ։ Ես շատ ավելի վատ էի պատկերացնում, դե հա, twin turbo է, 2 տուրբինա, բայց մեկը մտածում էի, դե լավ 340 ձիաուժը ի՞նչ է անելու այս մեքենային, բայց ասեմ, անում է, լավ տանում է, շատ հետաքրքիր վարվում է։ Նայեք, ինչքան էլ ասում եմ ինքը բանա, այսպես մի քիչ այսպես ծանր կառավարվող է, իրականում ստեղ այդքանի հետ մեկտեղ ունենք հետևի անիվների կառավարում, այսինքն ղեկի հետ աշխատում է նաև հետևի անիվները, երբ որ մինչև 60 արագությունը ղեկը թեքեցինք ձախ, հետևի անիվները, ղեկը թեքեցինք ձախ, դիմացի, հետևի անիվները թեքվում են աջ, ինչը թույլ է տալիս մինչև 60 արագությունը ավելի հարմար մանևրել։ 60 արագությունից հետո ղեկը թեքեցինք ձախ, հետևի անիվներն էլ են թեքվում ձախ, նույն ուղությամբ են թեքվում, դա արդեն բարձր արագություններին օգնում է գծերի մեջ տեղափոխվել։ Բայց կա տարբերակ բնականաբար առանց հետևի անիվների կառավարման, ու այդ տարբերակը ես վստահ եմ, չեմ վարել, բայց վստահ եմ, որ շատ ավելի վատ է կառավարվելու, քան այս տարբերակը, որը ունի այդ օպցիան։ Կարծեմ 50-ների վրա արդեն որպես օպցիա չի գալիս, է որպես ստանդարտ պակետ այս մեքենայի վրա, քանի որ սա 40-ն է, օպցիա։ GLS-ի համեմատել, սրահը ուղակի անհամեմատելի է, ես ինչքանով տեսել եմ GLS-ի սրահը, ինձ դուրս չի գալիս, ընդհանրապես դուրս չի գալիս։ Կարա նույնիսկ ավելի կոմֆորտ լինի GLS-ը, չգիտեմ, այդ չեմ կարա ասեմ, չեմ փորձել, բայց հաստատ ինչը վերաբերում է ասենց աչքի հաճելիությանը, այս շոշափողականին, մի խոսքով էրգոնոմիկային, X7-ը հաստատ հաղթում է, անիմաստ տեխնոլոգիապես զարգացած մեքենա է, լիքը բաներ կա իմաստ ունի, լիքը բաներ կա չունի, օրինակ այս ֆունկցիաները, այս ես իմինչ չգիտեմ այս ֆունկցիաները ում կարա հարմար լինի, բայց ինձ ավոր անհարմար է ու անիմաստ։ Ահա, լավ, խշոց լսենք, տարբերություն չկա, ինչ ենք լսում։ Նայեք, սենց բարձրանում է։ Սրա վրա ավելի շատ ժամանակ ես ծախսում, քան սրա։ Ու երբ, ասենք, երկու անգամ բարձրացնես, սրա տեղը հստակ իմանում ես, չէ՞։ Այսինքն, ասենք, ձեռքդ բերեցիր։ Ահա, բարձրացրեցիր, իջացրեցիր։ Էս ինչ է, էս մենա գիտեք ինչի համար է, էս երբ որ նոր գնում ես այս մեքենան, ընկերների ցույց տալու համար է, որ նայի ինչ ունեմ։ Մեկ է սենց ես անում երկը փոխում է, կամ ռադիոյի կայանը, հետո սենց ես անում ես իմինչ անում, զուտ, թույն, թիթիզություն, շատ իմաստավոր բան, որը արել են, նայք, ուղիղ գնում ես, ձերքերը զբաղված է, ուշադրությունը զբաղված է, կենտրոնացած է ճանապարի վրա, բայց նստարանը մի քիչ անհարմար է, ինչ ես անում հիմնականում սովորական մեքենաների դեպքում, էլեկտրական կառավարմամբ, սենց ես անում, հետ գտնում ես, հետո սենց շոշափելով, մոտավորապես հասկանում ես, ահա, սենց, ահա, հա, այս մեջքն է, այս տակի հատվածն է, ինձ այս ապետ, սենց գտնում ես ու սկսում ես կարգավորել, իսկ ստեղ, ձերքդ բերեցիր ստեղ, խնդրեմ, միանում է դիսպլեյը, ու դիսպլեյի վրա ցույց է տալիս, ինչի մոտ է քո ձերքը, նայեք, սենց ես անում, ցույց է տալիս, որ տվյալ կոճակը աշխատացնում է մեջքի հատվածը, այս կոճակը ընդհանուր նստարանն առաջ տանում բերում, բարձրացնում, իջացնում, սա մեջքը ու այս գլխի հատվածը, մի խոսքով, էլ չես ընգնում սենց շոշափելով, նայելով, ման իրար խառնվելով, թե ինչը պետք է ասեմ, ուղղակի ձեռքդ մոտեցրեցիր, ինքը ցույց է տալիս, շատ թույն բան է, ռադիոյի ալիքները սենսոր են, ու համ կոճակը, այսինքն սեղմվում է, համ սենսորը, սենսորը ինչի համար է, նայեք, սենց ես անում, ցույց է տալիս մատը տվյալ պահին, որ կոճակի վրա 1 2 3 4 5 6 7 8, ահա, էլի առանց ինչ որ ուշադրությունդ կենտրոնացնելու ստեղ, սենց ես անում, տեսար, ահա, 5-ը վերջ սեղմեցիր,
ղեկի վրա, ուրեմն կրուիզ կոնտրոլի կոճակներն են, դրան էլի կանդրադառնանք, բայց քանի չեմ մոռացել ասեմ, բավականին հարմար է ու հեշտ է, այսինքն բոլոր կրուիզ կոնտրոլի հետ կապված կոճակները հենց այս դիմացը տեն, թե արագություն ֆիքսելը, թե դիմացի մեքենային կպնելը, թե ընդհանրապես մեքենայի վարելու process-ը թողնել այսպես բանին, որ ասում է աստուհույսին։ Հա։ Ամեն մեկը առանձին կոճակով միած սեղմեցիր, վերջ, ակտիվանում է։ Ղեկի տակ կան փոխարկիչներ, որը ես կարծում եմ շատ անիմաստ է այս մեքենայի համար, որովհետև նախ սկսենք նրանից, որ 4x4 շարժիչը չի, այսինքն այն հզորը չի, որ ինչ-որ sense մտքի ծերով լավ անցնի, ասես բան անեմ, տես մի քիչ sense ձերքով փոխարկումներ բաներ անեմ։ Համել էս մեքենան ընդհանրապես դրա մասին չի, դրա համար ինձ շատ ավելորդ է թվում էս փոխարկիչները։ Ու շատ հետաքրքիր է, որ բարձր արագություններից, այսինքն 60-ից բարձր արագությունների ժամանակ չի թողում, թողում է, բայց զորով է թողում գիծը առանց թարթիչ հատես, բաժանիչ, բաժանարար գծերը որ կան, սենց դրացնում է ղեկը, ու եթե սենց շատ ուժ չես տալիս դեպի այն կողմ, որ կողմ ուզում ես գնաս, ինքը հետ է բերում։ Կոպիտ ասած sense մի տեսակ դաստիրակում է քեզ, էլի։ Սովորաստումա մեքենա վարել, ինչը շատ լավ է, որովհետև շատ մարդիկ ընդհանրապես չգիտեն այս պլաստմասի կտորը ինչի համար է այստեղ, այս ղեկի կողքը։ Հա։ Հայլիներն է չգիտեն ինչի համար է, գիտեն հոգի կանչելու համար է։ Մի քիչ վախենում ես արքելակներից, օրինակ այդ երևի թերություն է մի քիչ, այսինքն թերություն չի, դե հասկանում ենք, որ մեքենան շատ ծանր է ու եսիմ ինչ արգելակներ պետքա լինեին, որ այն սենց լավ վստահ պահին, ստեղ մի քիչ այն կարակոտ է պահում, սենց լղոզված, պլստալով է մի քիչ, սենց դրե, պա, այդ ենց է պահում։ Ու շատ հնարավոր է լավ բարձր արագությունների ժամանակ մի քիչ շատ որ արգելակ ես, կարող է ավելի շատ խնդիր առաջանա արգելակների հետ։ Չնայած որ այստեղ տակը, եթե նկատեցիք, M, հենց M-ի սուպերտներն են, M-ի արգելակներն են, դիմացը 6 մխոցանի, հետևը 4, եթե չեմ սխալվում։ Բայց դիմացը հաստատ 6 է։ Նենց անհարմար այս մեքենայով սենց արանքներով անցնելը չեք պատկերացնում։ Սենց այդ գիծ փոխել, բան, սենց մի քիչ արագ մանևրելը, ահա որ է։ Սենց ամեն ինչը էլի արգելակների նման կարակոտ է, սենց։ Բայց դե էս լուրջ մարդկանց մեքենա։ Մենք սրա հաճույքը դեռ չենք հասկանա։ Գտանք համեմատաբար նորմալ գծանշումով ճանապարհ, հիմա փորձում ենք ինչքանով կրուիզ կոնտրոլը մեր փոխարեն կվարի մեքենա։ Որ ես գնում։ Անդե պատա, արագություն պահում է։ Բայց ղեկ չի պահում։ Ահա սկսեց պահել։ Դեքշա վարպետ։ Հա, տեսեք։ Նայեք, երբ որ երկար ժամանակ ղեկին ձեռք չես տալիս ու ինքը վարում է ինքն իրան, հա, այստեղ տեսեք, լավ շրջադարձ է, հիմա տեսնենք ինքը կմտնի։ Ահա մտնում է։ Մի հարարա։ Վախենալու է։ Բայց ես կասկացում եմ, որ ինքը մեր հայ վարորդների մենտալիտետը հասկանում է, դրա համար կարող է իր համար էլ շատ լուրջ անակնկալներ լինեն։ Նայեք, կարմիր լույս սկսես թարթել, հենց այդ կարմիր լույսի թարթելուց հետո էլ ղեկը չես բռնում, սկսում է արդեն արգելակել։ Հիմա տեսնենք կկանգնի ինքը թե ինչ։ Հա, ասենք վատ եմ, չեմ բռնում։ Հետո չես կանգնելու, հա։ Վատեմատե մեքենակա, գոնե տեսնում ես։ Մի վատ բան հեսա տեղի ունենալու։ Սիրտս վկայում է։ Տեսել ես այն մեքենային։ Հա, լուրջ։ Ուղղակի անջատվեց կրուիզ։ Այ աման։ Այսինքն ոչ թե ինքը կանգնեց, ինչ որ եսիմ ինչ արեց, այլ ներվայնացավ, անջատվեց։ Ասեց ինչ ուզում ես արա։ Հա, օքեյ, մերսի։
շատ լավ փրկեց իր կյանքս, ապրես։ Իրականում բավականին լավ գնում է, իր քաշի ու այս ընդամենը 3 լիտրանոց շարժիչի համար, ճիշտ է, տուրբիններով, բայց դե 340 ձիաուժը 2.6 տոննայի համար եսիմինչ չի, շատ քիչ է։ Վատ չի իրականում, իսկապես ասում եմ, վատ չի ու այս արագությունը արդեն ու այս դինամիկան այս մեքենային ընդհանրապես պետք չի, որովհետև այս մեքենան ընդհանրապես դրա համար նախատեսված չի ու սրա կարիքը ինքը չունի։ Այսինքն պատկերացրեք, դուք մինիմում ունենում եք 1 կին կամ 1 ամուսին ու մինիմում 4 երեխա, եթե գնել եք այս մեքենան, ու այդ բոլոր երեխաները այս մեքենայի մեջ հաստատ սենց արագ չեք վարի, էլի, ու պետք էլ չի։ Բայց միացան շատ հետաքրքիր զգացողություն կա, ես հիմա չգիտեմ, ինձ թվում է, թե իսկականից ես դա եմ զգում, բայց այդ հետևի անիվների կառավարումը որ կա, ինձ թվում է, ես դա զգում եմ, այսինքն ղեկը թեքելուց, ինձ թվում է, զգացվում է, որ հետևը մեքենայի օգնում է ու գալիս է, շատ հետաքրքիր զգացողություն է անկեղծ։ Հիմա նայեք, բավականին արագ ենք ու բավականին փոշոտ ու լավ շրջադարձ ենք մտնում ու շատ հանգիստ մտնում է, չնայած որ ինքը ծանր է ու անընդհատ ամեն հարմար պահի սենց կողքի կախվում է, բայց միանշանակ, եթե ուզում եք սենց վարելու համար մեքենա, գնում եք X5, ոչ թե X7։ Հլը մի րոպե, մի վարկյան։ Հիմա ուզում ենք երաշտություն, օրինակ, այստեղ հիմա մեզ պետք է կրուիզ կոնտրոլը, չէ՞, կպացես, գնում ես, ահա, մենք մար ենք գալիս, վախենալու եմ եկա, ինչ է, հա, բռնել եմ, հանգիստ։ Կմտնես էլ է շրջադարձը, շնորհակալություն։ Իբր շատ թիթիզ ենք ամեն հիմար տեխնիկայից օգտվում ենք։ Իսկական ընտանեկան ոչ ակտիվ վարման համար նախատեսված մեքենա, թանկարժեք, գեղեցիկ տեսքով, հարաբերական գեղեցիկի իհարկե, լուրջ տեսքով, կարելի ասենց ասել, տեսքը լուրջ է, բայց թե գեղեցիկ է թե չէ, այդ արդեն կթողնեմ ձեր դատին, աշխարհի ամենալավ, նույնիսկ այս մեքենաների մեջ լցնում են մոթուլի ուղերը, որը Հայաստանում ով է ներկայացնում, բնականաբար Նակոել ընկերությունը։ Սա Drive News-ներ, ձեզ հետ Տոշներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ ավելի խելագար մեքենայով։ Գնացինք։